Սիրո տոներից մինչև մարտի 8-ը Իդեալ համակարգում ստացեք լրացուցիչ 8% զեղչ սալիկների ամբողջ տեսականու համար։ Վիոլան, երբ որ նման որոշում է կայացրել, քննարկել է կոմիտեի հետ գրաֆիկի փոփոխությունը։ Դուք տեղյակ եք եղել մինչ հայտարարություն տարածելը։ Մեզ հետ համաձայնեցրած չի եղել։ Իսկ այդպես լինում է, որ ձեզ հետ կոմիտեի հետ չհամաձայնեցված գրաֆիկ են փոխում։ Դե փաստացի եղել է, տեսնում եք։ Բա ինչպես եք գնահատում դա։ Դե տեսաք ինչ որոշում կայացվեց։ Այսինքն այն հիմնավորումները, որ ներկայացրել էր Վիոլան այդ որոշումը կայացնելիս, չունեին հիմքեր, այսինքն այդ պահուստային, այդ ջրային ռեսուրսների հետ կապված տվյալները եւ կորուստները, որ իրենք ասում են, դուք չեք տալիս իրանց, որ իրենք որոշում կայացնեն կամ չկայացնեն։ Երկու տարբեր բաների մասին ենք հիմա խոսում։ Տեսեք, այն որ մենք ունենք սահմանափակ ջրային ռեսուրսներ, հատկապես ամառվա պիկ ամիսներին, դա փաստ է։ Այսինքն Վեոլիան չի խաբում։ Վեոլիան ասում է նախապես, որ ժողովուրդ ջան, ամառվա ամիսներին ես 24 ժամյա ջրամատակարարում չեմ կարողանալու ապահովել։ Ինչը այդպես է, մենք ունենալու ենք ջրանջատումներ։ Հարցը հետևյալն է, այդ ջրանջատումների տևողությունը ինչպիսին պիտի լինի եւ մարզից մարզ, Երևանի տարբեր թաղամասեր, փողոցից փողոց ինչպիսի փոփոխություններ են լինելու։ Մի հատ ավարտեմ, մի հատ ավարտեմ, կներեք ավարտեմ, կներեք ավարտեմ։ Չէ, հակասություն ասեք, կարելի է ավարտեմ։ Հա, պարոն Ղալանքարյան, էլի ավարտեք, բայց եթե ճիշտ է ասում, Վիոլա ջուրը, եթե ճիշտ է ասում, ինչպես է ստացվում, որ ձեր ասածը միջամտություն է եղել, եթե ճիշտ է մարդը։ Թույլ կտաք ավարտեմ, շնորհակալություն։ Հիմա նույն ժամանակացույցը երեք փողոցների տարբերությամբ հրապարակվել է անցյալ տարվա նոյեմբերին։ Այսպիսի աղմուկ չի եղել, այսպիսի աժիոտաժ չի եղել։ Այսինքն ընդամենը 3 հասցե է ավելացել։ 3 հասցեի փոփոխություն է եղել։ Ո՞ր հասցեները։ Մենք հիմա բոլորս հասկանում ենք, նախընտրական շրջանում ենք, նման թեմաները, այո, ոմանց կողմից օգտագործվում են, բայց մի բան հստակ է։ Վեոլիան ունեցել է պարտավորություն համաձայն կարգի հրապարակելու ժամանակացույցը, որը հրապարակել է։ Մեր խնդիրը Վեոլիայի հետ այս պահին այն է, որ այդ ժամանակացույցը մենք կարծում ենք, որ կարելի է լավարկել, ունենալ ավելի, ասեմ, ունենալ ջրանջատումների ավելի կարճ հատվածներ։ Այսինքն ժամերի փոփոխություն լինի, ռեժիմների փոփոխություն լինի, տարբեր բնակավայրերում կլինեն տարբեր փոփոխություններ։ Այսինքն մեկը այդ որոշումը կայացվելու է։ Հիմա դուք թույլ տվեք, ես ավարտեմ։ Տեսեք, կառավարությունը իր կողմից երեկ եւս վերահաստատել է, որ նպատակային գումարներ է ուղղելու եւ քայլեր է ձեռնարկելու, որպեսզի լրացուցիչ ջրաքանակներ տեղափոխվեն Երևան։ Նաև չէ, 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 մենք այդ պլանները ունենք։ Երևան ապա հունիսի 7-ից հետո էլ է այդպես լինելու տրամաբանությունը։ Այսպես ձեզ ասեմ, ծրագիր ունենք, որի գաղափարը հղացել են 3 տարի առաջ։ Ու իմ նշանակումից հետո մենք այդ ուղղությամբ շատ ռեալ, կոնկրետ քայլեր ենք արել, հիմա չեմ ուզում հայտարարել, թող լինի, կհայտարարենք։ Փոփոխությունը ո՞րն է, տարբերությունը ո՞րն է, որ հաշվի առնելով խնդրի զգայունությունը, կառավարությունը փորձում է օգնել Վեոլիային, օգնենք ինքներս մեզ, քաղաքացիներին, ավելի լավ ռեժիմներով ջրամատակարարում ունենալ։ Ինչ ենք անելու դրա համար։ Ներդրումային ծրագրերը, որոնց մասին քիչ առաջ նաև ես խոսեցի հանձնաժողովի նիստում, այդ ներդրումային ծրագրերն ենք անելու, կապիտալ աշխատանքները ենթակառուցվածքների արդիականացման, թարմացման, նոր ջրաղբյուրներ ենք բերելու եւ նաև կարգավորումներում անելու ենք որոշակի փոփոխություններ, որոնք բերելու են ռեժիմի փոփոխության։ Երկու շաբաթ մեզ ժամանակ տվեք, մենք կաշխատենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի եւ Վեոլիա ջուր ընկերության գործընկերների հետ եւ արդյունքների մասին դուք մինչեւ հիմա ինչքան ներդրում է արվել, պարոն Ղալամքարյան։ Շարունակվելու է Վեոլիա ջրի 17 ժամվա ռեժիմը, որի մասին խոսել էին։ Մտահոգությունը այդ է, այս ամեն ինչը փոփոխություններ եք փորձում անել, ավելի հեշտացնեք մինչև ընտրությունից, այն հասցեներում, հասկացա ձեր հարցը, այն հասցեներում, որտեղ նշված է եղել 17 ժամ, մենք կունենանք ժամերի ավելացում։ Ես դա ձեզ հավաստիացնում եմ։ Ջրանջատում լինելու է։ Դուք շատ կարևոր բան եք ասում, շատ կարևոր հարց եք տալիս։ Իսկ միթե անցյալ տարի չի եղել։ Իսկ նախ իհարկե եղել է։ Իհարկե եղել է։ Չէ, ձեր հարցում կարող է չի եղել։ Եղել։ Ժողովուրդ ջան, եկեք, եկեք, եկեք հերթով։ Եկեք հերթով, եկեք հերթով։ Նայեք։ Ինչ է տեղի ունենում ամառվա պիկ սեզոնին։ Ջրամատակարարման առումով ինչու Երևանին ջուրը չի բավարարում։ Եկեք դուք ասեք։ Այդ պարզ հարցերը մենք մեզ տանք, մի քանի պարզ հարց առաջարկեմ, թող մեր քաղաքացիները, մի վայրկյան, թող մեր քաղաքացիները իրենք իրենց այդ հարցը տան, մենք էլ մեզ այդ հարցը տանք։ Օրինակ, միթե Veolia ընկերության, շահույթ հետապնդող ընկերության շահերից չի բխում ավելի շատ ջուր մատակարարել եւ ունենալ ավելի մեծ հասույթ, ունենալ ավելի մեծ շահույթ։ Իհարկե, մասնավոր ընկերություն է, որի շահերից դա բխում է։ Այսինքն, եթե Veolia-ն ջուր ունենա, ժողովուրդ ջան, այդ ջուրը կմատակարի։ Թող թույլ տվեք։ Ես քիչ առաջ դա նշեցի ինչ է անում, ես քիչ առաջ դա նշեցի։ Կորուստները ինչքան են կազմում, պարոն Ղալամքարյան, կոնկրետ ինչքան են կազմում եւ որ ուղղություններով։ Որ ուղղություններով չեմ կարող ասել, միջինացված թիվ կարող եմ ասել, եթե չեմ սխալվում 45%։ Տարեկան 45%։ Հա, բայց տեսեք, ինչ է տեղի ունենում ամառվա ամիսներին։ Դե հարցը տվեցիք, սպասեք պատասխանեմ, էլի։ Ինչ է տեղի ունենում։ Դեպի Երևան մղվող ջրի մերձակայքում, այսինքն այդ խողովակաշարերի մերձակա գյուղերի բնակիչները, Երևանի բնակիչները, Երևանի արվարձանների բնակիչները սկսում են ոռոգում իրականացնել խմելու ջրով։ Դրա համար խմելու ջուրը չի բավարարում։ Բնականաբար շոգ եղանակ է, մարդիկ ավելի շատ են սկսում ջուր օգտագործել, այդ պատճառով ջուրը չի բավարարում։ Դա մի երևույթ է, որը նաև սրվել է կլիմայական փոփոխությունների հետևանքով։ Մենք այսօր Երևանում ունենք վերջին 5-6 տարվա կտրվածով 24% ջրի նվազում։ Հենց ջրաղբյուրներում, պատկերացրեցիք, չէ՞։ Միևնույն ժամանակ, սպասեք ավարտեմ։ Միևնույն ժամանակ ինչ ունենք Երևանում։ Երևանում ունենք նոր տնտեսվարողներ, տնտեսությունը աճում է, նոր տնտեսվարողներ ունենք։ Ունենք կառուցապատման ահռելի բարձր տեմպ, ճիշտ է, ունենք նոր բաժանորդների շատ մեծ քանակ։ 600 նոր բաժանորդ ունեցել ենք 2020 թվականին, 8700 նոր բաժանորդ ունեցել ենք 2025 թվականին։ Ժողովուրդ ջան, բնությունը պիտի հաշվարկի, բնությունը, մենք այդ ջուրը չենք կարող, չէ, հորինել։ Այդ շենքեր են կառուցել, չենք ենթադրում, որ այդ խնդիրը Եվ հիմնավորումները Վիոլան ներկայացրել է։ Այս հիմա այս հիմնավորումները դուք միջամտել եք եւ ասում եք Մի վայրկյան այս հարցին պատասխանեմ, հա, եթե կարելի է։ Չէ, բայց դուք հիմա թվարկում եք մի բան, որը Վիոլան ներկայացրել է, բայց դուք միջամտել եք, որ դա չիրականացվի։ Հիմա ստացվում է, խնդիր է ստեղծվել, կառավարությունը հերոսաբար նախընտրական շրջանում փորձում է խնդրին լուծում տալ։ Լավ, եկեք մի հատ ձեր հարցը մի պահ պաուզայի վրա դնենք։ Տեսեք, ես ասում եմ, ջրանջատումներ լինելու են, բայց չեն լինելու այն ռեժիմներով, որոնք որ հայտարարեց Վեոլյան։ Լինելու են ավելի լավարկված, բարելաված ռեժիմներով։ Երկու շաբաթ մեզ ժամանակ տվեք, մենք դա կապահովենք։ Հիմա վերադառնալով ձեր հարցին։ Շաբաթը չէր կարող լինել մինչև Վեոլայի հայտարարությունը։ Նախապես ինչի՞ չէիք քննարկել, հայտարարեցիք, հետո ասացիք մենք կարող ենք։ Մենք չենք հայտարարել, մենք չենք հայտարարել։ Հիմա խնդրում եմ թույլ տվեք հնչած։ Այսինքն կառավարության հետ չի քննարկվել, դա է խնդիրը։ Դուք հիմա եկել եք ներկայացնում եք, պարոն Ղալամքարյան, մի բան, որը նախապես պիտի իմանայիք, հիմա եկել եք ասում եք կառավարությունը լավ բան է արել, միջամտել է, որ լավարկվի դա, բայց իրականում այդպես չպիտի լիներ։ Վերջացրեցիք։ Վերջացրեցի, բայց ձեր պատասխանները չի գոհացնում։ Հիմա ինչ վերաբերում է տնտեսմանը։ Ես նշեցի հանձնաժողովի քննարկման ընթացքում, Վեոլյան համաձայն իր վարձակալության պայմանագրի, մենք չենք գրել այդ պայմանագիրը, ժողովուրդ ջան, 15, 16, 17 թվականներին են գրվել։ Վերանայվում է, պարոն Ղալամքարյան, թույլ տվեք ավարտեմ։ Այ հենց վերանայել ենք, հենց հիմա դրա մասին եմ խոսում։ Դե ասեք։ Համաձայն պայմանագրի Վեոլյան ունեցել է պարտավորություն, տարեկան սկսել է 1.5 միլիարդ, 1.7 միլիարդ, 2 միլիարդ, 2.5 միլիարդ, մինչև 3 միլիարդ ներդրում անելու տարեկան։ Բայց մենք հասկանում ենք, չէ, որ մեր մաշված ենթակառուցվածքների պայմաններում դրանք կաթիլ էլ չեն, կաթիլի կեսի կես են Հայաստանում։ Հիմա ինչ արեց կառավարությունը 2024-25 թվականներին։ Որոշում կայացվեց, որ այն գումարները, որոնք Վեոլյան վճարում է կառավարությանը, կառավարությունը վերադարձնում է Վեոլիային, պայմանով, որ դրանք պիտի ներդրվեն ենթակառուցվածքների արդիականացման մեջ։ Եվ ի հավելումն այդ գումարների կառավարությունը իր կողմից նաև լրացուցիչ գումարներ, մոտավորապես նույն չափի գումարներ ուղղում է նորից ենթակառուցվածքներին։ Այս պահին ջրային կոմիտեի, հենց ջրային կոմիտեի իրականացմամբ մենք ունենք 13 ենթածրագիր Հայաստանում, որից 3-ը մարզերում, 10-ը Երևանում։ Եւ Վեոլիայի իրականացմամբ ունենք ծրագրեր էլի մարզերում եւ Երևանում։ Ես նշեցի, արդյունքում մենք 2 տարվա ընթացքում 22 միլիարդ դրամի կապիտալ աշխատանքներ ենք իրականացնելու եւ դրանց շնորհիվ, դրանց արդյունքում ունենալու ենք մոտավորապես 300 լիտր վարկյան խնայված։ Որպեսզի պատկերացնեք, մոտավորապես 70 լիտր վարկյանը դա 1 ժամ ջրամատակարարում է ամբողջ Երևանի համար։ Իսկ կասեք 18-ից մինչև այս պահը ինչքան ներդրում է իրականացվել, ուրեմն ինչքան ներդրում է արել։ Ունեմ թիվը, հիմա փորձեմ հիշել, մոտավորապես 200 միլիոն եվրոյի վճարում է արել Վեոլիան, որից հիմա ասեմ, մոտավորապես մի 15 միլիարդ դրամ, 15 միլիարդ դրամի ներդրում է արել։ Որպեսզի թիվը չսխալվեմ, հետո որ զանգեք, մենք հստակ թիվը կասենք, բայց մոտավորապես այդ կարգի գույն է։ Քանի ինչքան են կազմում այն հողատարածքները, դուք ունեք թիվ, որոնց ոռոգումը իրականացվում է խմելու ջրով։ Այդ Երևանի արբարձաններ, այս այն թվարկեցիք, կան այդպիսի տվյալներ։ Դուք Երևանի բնակիչ եք, չէ՞։ Այո։ Դուք երբևէ ականատես եղել եք, որ որևէ այգի ջրվի խմելու ջրով։ Հա, դե ոնց եք պատկերացնում, մենք բոլոր այդ տնամերձերը պիտի կարողանայինք հաշվել։ Մենք տեսնում ենք երևույթը, մենք տեսնում ենք, որ ջուրը, որը պիտի հասներ Երևան, պիտի հասներ դիցուք կենտրոն կամ Արաբկիր, չի հասնում, ճանապարհին կորում է։ Իսկ այդ խնդրի լուծման ուրիշ, այսինքն ինչ տարբերակներ կան, այսինքն այդ պարբերաբար կամ ամեն տարի կարող է շատանալ, շատանալ եւ ինչ որ մի պահի դառնալ կրիտիկական, այսինքն ինչ է արվում այդ հարցը շատ շատ լավ ու շատ կարևոր հարց եք տալիս։ Տեսեք, այդ հարցի մեղմման համար, առնվազն մեղմման համար մի քանի ուղղություններով աշխատում ենք։ Առաջինը, փորձում ենք բարեփոխել հենց ոռոգման համակարգը, ոռոգման ենթակառուցվածքները նաև թարմացնել, որպեսզի ոռոգման ջուրը բավարարի եւ կարիք չլինի խմելու ջուր օգտագործել։ Սա մեկ։ Երկրորդը, փորձում ենք նոր ջրաղբյուրներ հայտնաբերել եւ նոր ջրաղբյուրներից ջուր տեղափոխել Երևան։ Այս ուղղությամբ ունենք շատ կարևոր առաջընթաց մի քանի ուղղություններով, ուղղակի ինձ կներեք, ես հիմա տեղանուններ չնշեմ, ծավալներ, եկեք ծավալները չնշեմ, չնայած ծավալները գիտեմ։ Դա էլ կնպաստի, որ մենք ունենանք թուլացում այս ճնշման։ Բայց մի բան էլ, որ հիմա ես ասեմ, դուք կարող ասեք, դե լավ, վարչապետն ասեց, դուք ասում եք, ժողովուրդ ջան, մեր վերաբերմունքը ջրին մենք պիտի փոխենք, մենք պիտի, դա վերաբերում է թե ջրագողությանը, թե խնայողությանը։ Հիմա դուք ունեք պատկերացում, օրինակ, այս ձեր ասած գործողությունների արդյունքում, ձեր ասած մոտավոր, մի բան էլ ասեմ, շարունակեք։ Ու շարունակեք։ Այն դեպքերը, որ օրինակ ինձ ֆոտոներով Վեոլիան ուղարկում է, թե մեր հնարամիտ քաղաքացիները ինչ եղանակներով են միջամտում հաշվիչների գործողությանը։ Դա ամբողջը պետության եւ ընկերության խնդիրն է, թե մարդիկ ինչ որ անօրինականություններ են անում, պարոն Ղալամքարյան, դա այսինքն դա ոչ վերաբերմունքից, մոտեցումից եք խոսում, բայց այդտեղ ինչ որ մեթոդներ կան, որ պետք է կիրառվեն եւ այդ համարենք, որ հասարակությունը կտրված է կառավարությունից, կառավարությունը հասարակությունից, այդպես է ձեզ։ Ոչ, այդպես չէ։ Յուրաքանչյուրս անելու բան ունենք, ժողովուրդ ջան, մենք հարևանի ձեռը պիտի բռնենք, երբ որ տեսնում ենք հարևանը, ասենք ցայտաղբյուրից իր այգին է ջրում։ Լավ, ես հիմա ավարտեմ, էլի, պարոն Ղալամքարյան, այդ հոսքը պատասխանում եք։ Փական չի դրվում։ Սա կառավարության խնդիրը չի, ձեր խնդիրը չի։ Դա մեր խնդիրն է, դա վարչապետի ուշադրության կենտրոնում է։ Վեոլիայի դե հարցը տվեցիք, թույլ տվեք պատասխանեմ, էլի։ Ցայտաղբյուրների եւ այդ խմոցների խնդիրը բավականին ծավալուն խնդիր է, մենք նույնիսկ չենք պատկերացնում։ Թվերը ես ունեմ, դրանք հազարավոր են ամբողջ հանրապետությունով։ Բայց այստեղ մի քանի շերտ կա, եթե հարցը տալիս եք, թույլ տվեք պատասխանեմ։ Հիմա տեսեք, մենք ունենք պատմական արժեք ներկայացնող ցայտաղբյուրներ, որոնց չենք ուզում դիպչել։ Դրանք Երևանի դեմքն են, չգիտեմ, Գորիսի դեմքն են, Սիսիանի դեմքն են եւ այլն։ Դրանց չենք ուզում դիպչել։ Դիպչելու մասին չի խոսքը, ներողություն, փական դնելու մասին։ Հենց այդ է, հենց այդ է։ Տուրիզմի տեսակետից մենք չենք ուզում այդ վնասը հասցնել։ Միևնույն ժամանակ ունենք բազմահազար ցայտաղբյուրներ, Եւ ինչ ենք արել։ Ժամանակին Վեոլիան դրել է փականներ եւ մարդիկ վնասել են։ Այդ թվերը ինձ մոտ կան, 300-ից ավելի ցայտաղբյուրի փականներ վնասել են, բայց մենք կանգ չենք առնելու, մենք գնալու ենք այդ ուղղությամբ։ Մենք գնալու ենք այդ ուղղությամբ եւ բայց հիմա այն մյուս շերտը եկեք նայենք։ Բազմաթիվ գյուղական համայնքներում եւ ոչ միայն գյուղական համայնքներում ցայտաղբյուրները կատարում են ապօրինի ջրօգտագործման խողովակի դեր։ Այսինքն այն ջուրը, որը գալիս է վերջում դառնում է ցայտաղբյուր, մինչև ցայտաղբյուր դառնալը կան ապօրինի միացումներ։ Դրա համար մենք աշխատում ենք համայնքների հետ։ Մենք փորձելու ենք այս խնդիրը լուծել համայնքների հետ համագործակցելով։ Համայնքը պիտի պատասխանատու լինի ցայտաղբյուրի եւ այդ ջրի եւ այդ ջրի չափման եւ այդ ջրի դիմաց վճարման համար։ Պարոն Ղալամքարյան, այսպիսի մի ընդհանրական դուք կորուստներից եք խոսում։ Տեսեք, մեր փորձագիտական շրջանակները, ջրային ռեսուրսի կառավարման փորձագետները ասում են, որ Հայաստանը ջրային տեսանկյունից ինքնաբավ երկիր է եւ խնդիրը ընդամենը կորուստները ճիշտ վերահսկելու հետ կապված է։ Հիմա գուցե կառավարությունը, կոմիտեն, չգիտեմ, բոլորը կենտրոնանաք այդ կորուստները վերահսկելու եւ կորուստները վերացնելու հետ կապված, ոչ թե գրաֆիկ կազմեք, հետո այսպիսին վերջից գաք սկիզբ, այսպես ասեմ։ Եւ այո, եւ ոչ։ Տեսեք, Հայաստանը այո ունի ջրային ռեսուրսներ, բայց այդ ջրային ռեսուրսները արդյունավետորեն օգտագործելու համար բավարար չի միայն ցանկությունը։ Մենք պիտի ունենանք ենթակառուցվածքներ, որոնք չունենք կամ ունենք մասնակիորեն։ Եկեք օրինակ, եկեք ձեզ օրինակ ասեմ, ինչու չունենք, որովհետև մեր պետությունը այսօր նոր կարողանում է այդ ծավալի ներդրումներ անել։ Ես նշեցի պարտադիր կապիտալ աշխատանքները Վեոլիայի հետ կապված, նշեցի 43 միլիարդի, ասենք թե ներդրում ջրամբարաշինության գործում։ Նույն այս ծրագիրը, որ ներկայացրեցի Համաշխարհային բանկի ֆինանսավորում, դա վարկային միջոցներ են, որ պետությունը վերցնում է, այսինքն մենք վերցնում ենք եւ ծրագրեր ենք իրականացնելու։ Հիմա տեսեք, մենք ունենք ջրային ռեսուրս, որը օրինակ հոսում է դրենաժով։ Ասենք թե ձկնաբուծարանների օգտագործած ջուրը, որը այն որակի է, որ մենք դա կարող ենք վերաօգտագործել, ճիշտ է։ Բայց վերաօգտագործելու համար մենք պիտի կառուցենք պոմպակայան այդտեղ։ Պոմպականից պիտի լինի խողովակաշար։ Այդ խողովակաշարը պիտի գնա հասնի ֆերմերի հողատարածքներին։ Այնտեղ պիտի լինի բաշխիչ ցանց, պիտի լինի, չէ, այդ ամեն ինչը, պիտի լինի չափիչ սարք, պիտի լինի անձնակազմ, որը պիտի սպասարկի դա։ Ժողովուրդ ջան, դա սենց կախարդական փայտիկով սենց ճպոսով Այդքան ներդրում եք անում, այդ ներդրումները գուցե ճիշտ ուղղությամբ գնան, գուցե ներդրումները ճիշտ ուղղությամբ չեն, կամ փոշի անում են, կամ գնում են ոմանց գրպանը, գուցե այդ ներդրումները ճիշտ ուղղությամբ չեն գնում։ Այսպես ասեմ, ներդրումների զգալի աճ մենք ունեցել ենք վերջին տարիներին եւ կունենանք 2026 թվականից սկսած, եւ այս ծրագիրը, որը այսօր ներկայացրեցինք ազգային ժողովում, հենց դրա վկայությունն էր, եւ այո, ունենալու ենք որակական փոփոխություն։ Ես դա ձեզ հավաստիացնում եմ, ունենալու ենք որակական փոփոխություն։ Պարոն Ղալամքարյան, իսկ այսպես եթե ընդհանուր առմամբ ասենք, այսինքն հիմա ունենք այսպիսի իրավիճակ, որ ամեն դեպքում ջրամատակարարումների գրաֆիկային այդ բանը գործելու է, եւ քաղաքացիները իմանան, որ շուրջօրյա ջուր չեն ունենալու։ Կլինեն հատվածներ, որոնք կունենան, կլինեն հատվածներ, որտեղ գիշերային որոշակի ժամերի անջատումներ կլինեն, բայց մենք աշխատում ենք այն ուղղությամբ, որ դրա այդ անջատումները չլինեն գիշերվա 12-ից առավոտվա 7-ը, այլ օրինակ լինեն գիշերվա ենթադրենք 2-ից 5-ը։ Հիմա այն հասցեները, որոնք հիմա որ ասում եք երկու շաբաթ ժամանակ տվեք, եթե հարցերն եք, մի վայրկյան, էլի։ Այո, մենք կպատրաստենք բարելաված ժամանակացույց։ 4 ժամի գրաֆիկ կա, դա օրենքի խախտում չի, կան համայնքներ, որ ջուրը լինելու է 4 ժամ։ Այդ համայնքները չեն սպասարկվում Վեոլիայի կողմից։ Վեոլիայի պայմանագրով մինիմալը 6 ժամ է։ Այսինքն չկա խախտում, որևէ հասցեում չկա 4 ժամ։ Այդ համայնքները չեն սպասարկվում Վեոլիայի կողմից։ Պարոն Ղալամքարյան, այսինքն ստացվում է, որ նախարարի երեկվա պնդումը, որ փոփոխություն չի լինում, ամեն դեպքում լինելու է ուրիշ Այսինքն գրաֆիկով։ Փոփոխություն չի լինում այն իմաստով, որ հայտարարված ժամանակացույցը ուժի մեջ չի մտնելու։ Այլ ժամանակացույց է ուժի մեջ մտնելու։ Այո, ինչպես հայտարարել ենք, մենք կունենանք լավարկված, բարելաված ժամանակացույց։ Այսինքն լավարկվածը կարող է լինի ոչ թե 7 ժամ, այլ 6, հաշվի առնելով, որ դա այն շեմն է, որը Ես կարծում եմ, որ մենք կկարողանանք հասցնել մաքսիմում 4-ի։ Տեսեք, որպեսի Դա բոլոր հասցեներում ներողություն։ Չէ, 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 բոլոր հասցեներում չէ։ Հասցեներ կլինեն, որոնք կունենան 24 ժամյա ջրամատակարարում։ Հասցեներ կան, որոնք ենթադրենք հիմա նշածը 21 ժամ, իրանք կհասցնենք 23-ի կամ 24-ի։ Էլի եմ ասում, աշխատում ենք երեք տարբեր ուղղություններով՝ նոր ջրաղբյուրներ, կապիտալ աշխատանքներ եւ կարգավորումներում որոշակի փոփոխություններ։ Այդ երեք ուղղություններով մեր աշխատանքները կբերեն նրան, որ այդ մտահոգությունը, որ ունեն մեր քաղաքացիները, կփարատվեն։ Այսինքն մենք այդքան զգալի նեղություն չենք պատճառի մեր քաղաքացիներին։ Պարոն այն որ ժամի եթե դժգոհություններ լինեն, նորից, չգիտեմ, բնակիչները եւ այլն, կարող է մի հատ էլ միջամտեք։ Չէ, տեսեք։ Միջամտեք նորից, ասենք դա էլ Եկեք բազային մի երկու բան նաև թող մեր քաղաքացիները իմանան։ Վեոլիա ջուրը ըստ իր պայմանագրի 24 ժամյա ջուր ապահովելու պարտավորություն չունի։ Առավել եւս 2026 թվականին, 2031 թվականից 5 տարի առաջ։ Ես հասկանում եմ, որ մենք բոլորս ապրում ենք 21-րդ դարում, մենք հիմա ինձ լսողների մի զգալի մասը մայրաքաղաքի բնակիչներ են։ Հասկանում եմ, որ գուցե խորհրդային տարիներին ունեցել ենք 24 ժամյա ջրամատակարարում, բայց հիմա ունենք գործոններ, որոնք թույլ չեն տալիս, որ մենք ունենանք 24 ժամյա։ Բայց այդ գործոններից հիմնականը կորուստն է, որի հարցը պետք է լուծել, ոչ թե դա անել։ Լուծում ենք, նաև կորուստներն ենք կրճատում, այսպես ձեզ ասեմ, վերջին 5 տարիներին հասութագրվող ջրի ծավալը Վեոլիայի կողմից ավելացել է 62 միլիոն խորանարդ մետրով։ Դա նշանակում է, որ անընդհատ պրոցես է։ Մենք անընդհատ չվճարվող թաքցված ջուրը բերում ենք, ստվերից հանում ենք, բերում ենք հասութագրման դաշտ։ Այդ պրոցեսը անընդհատ պրոցես է, բայց Ժողովուրդ ջան, էլի եմ ասում, 25% մեկ քառորդով ունենք ջրերի նվազում հենց ջրաղբյուրներում։ Մենք չենք կարող դրա վրա աչք փակել, հասկանում եք, դրան ավելացրեք կառուցապատումների այս հսկա ծավալները, այս ահռելի արագ տեմպը, ավելացրեք նոր բաժանորդների ավելացած քանակները, այդ թվում նաև տնտեսությունը, ավելացրեք կլիմայի փոփոխությունը այն իմաստով, որ ավելի շոկ է լինում հիմա, եւ այո, մենք պիտի յուրաքանչյուրս հասկանանք, որ պատասխանատու ենք ամեն կաթիլ ջրի համար։ Պատասխանատու ենք։ Եկեք չփախնենք դրանից։ Կառավարությունը իր գործողությունների համար թող պատասխանատու լինի, բայց ես ուզում եմ, որ մեր յուրաքանչյուր քաղաքացին, այո, ծորակը փակի ատամ լվանալիս։ Վիոլիա շենքեր են կառուցում, այսինքն ջրային կոմիտեն, Եկեք մի հարց էլ ու ավարտենք։ Վիոլան չի դիմել ձեզ, այսինքն խորհրդատվություն կամ ահազանգի, որ եթե դուք այսքան շենքեր եք կառուցում, նայեք, լսեք հարցը, այսքան շենքեր եք կառուցում։ Ասել է, այո, իհարկե, մենք չենք կարողանալու ապահովել։ Այսինքն սա կառավարման խնդիր չի, այսինքն մարդիկ Չէ, նայ, Ժողովուրդ ջան, մեր տնտեսության, մենք հիմա խոսում ենք մեր տնտեսության լոկոմոտիվներից մեկի մասին, չէ՞, կառուցապատումը մեր տնտեսության լոկոմոտիվներից մեկն է։ Այսինքն Բայց եթե մարդը պետք է ապրի բնակարանում, դա մեդալի հակառակ, դե բա դրա համար էլ աշխատում ենք, դե բա դրա համար էլ աշխատում ենք այն ուղղությամբ, որ դե տեսեք, մի հատ եկեք յուրաքանչյուրս մեզ հարց տանք։ Ձմռան ամիսներին այդքան շատ ջուր ունենք, այդքան շատ ավելցուկ ունենք ջրի ձմռան ամիսներին։ Всё, ինձ թվում է, ելի Այո, մենք մեր կողմից կփորձենք բերել լրացուցիչ ջրաքանակներ, փորձում ենք, անելու ենք, կառավարությունը երեկ էլ հայտարարեց եւ ես ի պաշտոնե նաև լիազորված եմ հայտարարել, որ այո, մենք այդ ուղղությամբ բազմապատկված ջանքեր կներդնենք, կգտնենք, կբերենք, բայց սիրելի քաղաքացիներ, սիրելի լրագրողներ, եկեք մենք մեր անելիքն էլ էլի իմանանք, ընդունենք, որ մենք էլ ունենք անելիք։ Տեսեք հարևան Իրանում ինչ է կատարվում, տեսեք հարևան Թուրքիայում ինչ է կատարվում։ Մենք բախտավոր ենք այնքանով, որ ունենք այդ ջրային ռեսուրսը։ Եկեք հարգենք, սիրենք, փայփայենք այդ ռեսուրսը ու խնայողաբար վերաբերվենք։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Իսկ մի բան էլ հարցնեմ, իսկ Վիոլիան որ չի